Sì, ricordo anche di fare il bambè, la canzone si può finire, se non c'è una cadetura, la fai a non c'è un altro, a modo da io, e che tu sono più finito, adesso Felipe a essere da essere un po' più male, un po' più che Paolo Cascignano, quindi la hobby si parla di un'altra cosa di Puma, e parto per il CEO, come Zambele, che parto un messaggio, quindi la stessa marcia, e poi այս հանգի բումը, ես ինքս մեկ շապատ առաջ են չտեղարակվել եմ, արդեն հասնել եմ հավատարմանների պատճմը և հարցել եմ վարտականությունների կատարմանը, հայ մոլդովական հարաբերությունների մասին, նաև այն կարևոր հանդիպման ինչ առաքելության վարչապետը այցելել էր Մոլդովա, կներկայացնի վարչապետը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ, սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս նախաձեռնության համար և ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ ներկա գտնվել և ձեզ հետ զրուցելու, կիսվելու հնարավորություն ունենալ։ Ես պիտի ասեմ, որ առաջի անգամ եմ ընդհանրապես Մոլդովա այցելում և շատ տպավորված եմ և մտնոլորտից և հյուրասիրությունից, ճիշտը հիմնականում միջոցառումների մասնակցել, այսինքն այցը ավելի շատ կապված է, ոչ թե ավելի շատ կոնկրետ կապված է եվրոպական քաղաքական համայնքի երկրորդ հանդիպման երկրորդ գագաթաժողովի հետ, և իհարկե տեղյակ եք նաև, որ քիչ առաջ գործնականում ավարտվեց նաև հնգակող հանդիպումը Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի, Ադրբեջանի նախագահի և իմ մասնակցությամբ։ Ես գործնականում այնտեղից դուրս եմ եկել և եկել եմ այստեղ, և ենթադրում եմ, որ ընդհանրապես այսօր կարծում եմ ամենաբոլորի մտքում և բոլորին ամենաշատը հետաքրքրողը, թե ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում և ինչ է լինելու հաջորդիվ, որովհետև իհարկե ես համաձայն եմ այն ձևակերպման հետ, որ այսօր ամենամեծ խնդիրը, որ կա Հայաստանում և հարավային շրջանում, դա անորոշությունն է, որը մենք իհարկե մեր մեծագույն խնդիրն է անորոշությունը, հնարավոր է շուտ դարձնել որոշակյություն և տեսնել ինչ կոնկրետության մեջ ենք, բայց ես ուզում եմ նաև հետևյալը ասեմ, որ իհարկե դա մեծ խնդիր է մեզ համար, որը պետք է լուծենք, բայց պետք է նաև դա այդ խնդիրը կոնտեքստի չկտրենք, որովհետև այսօր ամբողջ աշխարհն է անորոշության մեջ, և տեսեք եվրոպական ավելի քան 40 երկրների ղեկավարներ այսօր հավաքվել են Քիշնևում, հետո մոլդավերեն ոնց է հնչում անունը քաղաքի, որտեղ անգլերեն չէ Քիշի, անգլերեն Քիշնև, խորհրդային միության ժամանակ ասում են Քիշնև, հիմի բանում այս միջոցառման շրջանում Քիշնև, ճիշտը որն է, որ նորմալ, որովհետև մեկ-մեկ մտածում ես, լավ, մայրաքաղաքի անուն ես տալու երկրի, հանկարծ ճիշտ ասես, որ նաև հայերն է Քիշնև, որ ճիշտ լինի, կորեկտ լինի, որովհետև նրբություններ կան, էլի միշտ էլ, որ շատ մայրաքաղաքներ կան, որոնց մեջ մի տարի տարբերություն ինքը երանգ ունի, հանկարծ ես ներողություն եմ խնդրում, եթե ինչ-որ բան չար, որովհետև արտասանությունների հետ կապված խնդիր կա այնուամենայնիվ, նա հավաքվել են և ըստ էության տեսեք, նաև այդ անորոշությունն է, որ հավաքվում, այս արդեն երկրորդ անգամ այս միջոցառումը տեղի ունենում, եվրոպական քաղաքական համայնքի հանդիպում կամ գագաթաժողով, առաջինը Պրահայում է տեղի ունեցել, երկրորդը այստեղ, և դա անորոշությունն է, որ այս ֆորմատը ստեղծել է, որովհետև դա ցավոք այսօր համատարած է։ Հանդիպման մասին ինչ կարող եմ ասել, ինչ որ պիտի ասեմ, նախնական է, որովհետև հանդիպումները սովորաբար առաջին տպավորություններից հետո
գալիս է երկրորդը, երրորդը, հետո տեսնում ենք դա գետնի վրա տեղում ինչ ազդեցություն ունենում եւ հետո ստայդում ենք ամբողջական գնահատում, բայց ընդհանուր առմամբ պիտի քննարկումը համարեմ օգտակար եւ եթե շատ փորձեմ կոնկրետացնել թե կոնկրետ ինչ ենք խոսել կամ ինչ եմ ես ասել կամ որոնք են եղել թեմաները. Առաջինը իհարկե դուք գիտեք, որ Պրահայում մենք պայմանավորվեցինք, որ Հայաստանն ու Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչում են, պիտի ճանաչեն իրար միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Ինչ է Ալմաթայի հռչակագիրը? Ալմաթայի հռչակագիրը ստորագրվել է 1991 թվականի դեկտեմբերին Խորհրդային Միության փլուզումից հետո, երբ որ Բելովեժյան համաձայնագիրը եղավ Բելարուսի, Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև, որ նրանք դուրս են գալիս Խորհրդային Միության կազմից կամ լուծարում են Խորհրդային Միությունը, դրանից հետո հարց առաջացավ մյուս հանրապետությունների հետ հարաբերությունները ո՞նց են կարգավորվելու։ Այդ ժամանակ արդեն Բալթյան երկրները իրենց անկախությունը հայտարարել էին եւ մնացած երկրները ստորագրեցին Ալմաթայի հռչակագիրը, որը այն մասին են, որ երկրները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը, գոյություն ունեցող սահմանների շրջանակները, այսինքն այն սահմանները, որը գոյություն ունեին Խորհրդային Միության ադմինիստրատիվ սահմանները, նրանք վեր են ածվում պետական սահմանների։ Պրահայում այդ պայմանավորվածությունը մենք ձեռք բերեցինք, իսկ Բրյուսելում մենք մի քայլ էլ գնացինք առաջ եւ հայտարարեցինք, որ եկանք այն ըմբռնման, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, իսկ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի 86.6000 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, եւ մեր ըմբռնումն այն էր, որ պետք է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ երկխոսության ֆորմատով, որը պետքա գործի կամ տեղի ունենա միջազգային մեխանիզմի շրջանակներում կամ միջազգային ներգրավվածության, որպեսզի այդ օրակարգը մոռացության չմատնվի։ Հիմա այսօր շատ նախնական մի դետալ էլ կա, որը կարևոր, բայց ինչ եմ ասում շատ նախնական, որովհետև պիտի ստուգենք իմ այս հայտարարությանը նաև Ադրբեջանի արձագանքը կամ Ադրբեջանի արձագանքը այսօրվա հանդիպմանը, եւս մի քայլ այն էր, որ կարծես թե կողմերը ընդգծեցին, որ դեմ չեն, որ հետագա սահմանագծման աշխատանքները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման աշխատանքների համար որպես հիմք վերցվեն 1975 թվականի քարտեզները։ Սա ինչ է նշանակում, սա նշանակում է եւս մի քայլ վերահաստատելու 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը եւ 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, բայց արդեն մոտավոր պատկերացում որպես հիմք, ոչ թե ճշգրիտ, այլ որպես հիմք։ Իհարկե հարցեր կտակ, ես ավելի կմանրամասնեմ, սա ինչ է նշանակում։ Տարածաշրջանային կոմունիկացիաների հետ կապված մենք վերահաստատեցինք, որ մեր սուվերենության եւ իրավազորության ներքո պատրաստ ենք ոչ միայն մեր, այլև կողմերի իրավազորության եւ սուվերենության ներքո պատրաստ ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը 2020 թվականի նոյեմբերին Եռակողմ հայտարարության 9-րդ կետի իրականացման մասով։ Իհարկե քննարկել ենք նաև գերիների եւ անհետ կորածների հետ կապված հարցեր, հումանիտար այլ հարցեր եւ նաեւ մանրամասն քննարկում է տեղ ունեցել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության շուրջ
երկխոսության բանակցությունների մասով եւ այդտեղ նաեւ Եվրոպայի մեր գործընկերներն են որոշակի դիրքորոշումներ արտահայտել եւ նաեւ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ հուլիսի 21-ին տեղի կունենա հաջորդ երրակողմ հանդիպումը Բրյուսելում։ Ես ուզում եմ տեղյակ լինեք, որ մինչ այդ նաեւ մայիսի ներողություն, հիմա հունիսի 12-ից տեղի կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների ֆորմատով հանդիպում Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում։ Վաղը տարածաշրջանային կոմունիկացիաների հետ կապված Եռակոմ աշխատանքային խմբի հանդիպում է նախատեսված Մոսկվայում, և առայժմ այսքանը ենթադրվում է Շարլ Միշելը հայտարարել, որ Եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ հանդիպումը տեղի ունենալու Իսպանիայում աշնանը, և Շարլ Միշելը հայտարարել, որ նաև հնգակոմ հանդիպման հրավեր է առաքելու նաև Իսպանիայում տեղ ունենալիք այդ հանդիպումների շրջանակներում։ Քաղաքական առումով հիմա ես ուզում եմ մի հարցի պատասխանել, որ ենթադրում եմ դուք կամ կտաք, կամ չկտա, եթե չտաք, ենթադրում եմ ձեր մտքում կա։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք տարածքների, տարածքային ամբողջականության ճանաչման մասին և քայլ-քայլ գնում ենք։ Հիմա հարց, ինչու եմ ես այդպես անում։ Սա շատ կարևոր հարց է և ես կուզենամ, որ դուք իմանաք դա։ Եվ անձնապես ինձ համար եմ ասում, ես ես վերջերս մի հայտարարություն արեցի ազգային ժողովում, որ բավականին բանավեճի տեղիք տվեց, կապված կադաստրի վկայականի հետ։ Ես ես չգիտեմ ով լսել է, ով չի լսել, բայց ես հիմա չկրկնեմ, բայց ես ուզում եմ ասել, որ ես շատ ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ որպես հասնեմ մի արդյունքի, որ մեր ապագա սերունդներին թողեմ Հայաստանի Հանրապետության կադաստրի լրացված և ամբողջական վկայակը։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Սա չի նշանակում, որ սա կգոհացնի բոլորին, բայց մյուս կողմից է սա կգոհացնի բոլորին, որովհետև ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության նախ մենք պետք է ճշտենք, թե ինչ նպատակ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Գիտեք, երկու անգամ մենք Հայաստանի Հանրապետություն ենք հիմնադրել, և երկու անգամ էլ Հայաստանի Հանրապետությունը, եթե ոչ մեծ մասամբ, բայց առնվազն որոշակիորեն ընկալվել է որպես գործիք ավելի մեծ նպատակի համար։ Բայց մեր պատմության մեջ Հայաստանի Հանրապետությունը ինքը որպես նպատակ կամ չի եղել, կամ շատ քիչ է եղել։ Ես ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը մեր նպատակը լինի։ Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետությունը և նպատակ լինի, և գործիք, նպատակ լինի ինքնին որպես պետություն, որպես ինքնիշխան և բարեկեցիկ պետություն, բայց միջոց լինի նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցության, անվտանգության և երջանկության համար։ Ես որ գալիս էի այստեղ ճանապարհին, մտածում էի, ասում էի, այսօրվա մեր քաղաքականությունը ո՞նց ավելի պարզ ներկայացնեմ, որպեսզի միջավայրին ավելի ընկալելի լինի։ Տեսեք, ես մտածում էի, օրինակ, Մանուկ բեյի այս պալատը կառուցել է, և Մանուկ բեյի այս պալատը Մոլդովայում է, 100 տարի առաջ, մոտավորապես, 100 տարի առաջ, 150, իսկ ինչի է այստեղ կառուցել և ինչի Հայաստանում չի կառուցել։
չկար Հայաստան։ Ես ուզում եմ, որ մեր այսօր Մանուկ բեյը ներկաներից մի մասը, մի առնվազն մի մասի նման մարդ է եղել։ Ես ուզում եմ, որ մեր 100 տարի առաջվա դիտարժան և հիշարժան վայրերի մեծ մասը կառուցված լինեն Հայաստանում։ Ես ունեմ, որ 100 տարի հետո մարդիկ գան Հայաստանի Հանրապետություն և օրինակ ասեն, որ տեսեք, սա մարզահամերգային համալիրն է Հայաստանի Հանրապետության։ Եվ ես համոզված եմ, այսօր Հայաստանում ահառելի մեծ ծավալի շինարարություն է գնում։ Եվ ուզում եմ, որ 100 տարի հետո Հայաստանի Հանրապետությունում բերեն ցույց տան ակադեմիական քաղաքը և ասեն, որ գիտեք, այս ակադեմիական քաղաքը այսօր աշխարհի ամենահարգված կրթական, ենթադրենք, շատ մեծ չէ, 200 ամենահարգված կրթական կենտրոններից մեկն է աշխարհում։ Այսօր տեսեք, ես Հայաստանի Հանրապետությունը վերջին 2 տարում շատ մեծ տնտեսական դինամիկա ունի։ Շատ մեծ տնտեսական։ Այսօր մենք մեկ մարդու, մեկ շնչի հաշվով համախառն ներքին արդյունքի մասով շատ լուրջ առաջընթաց ենք գրանցում։ Եվ ես համոզված եմ, որ եթե մենք կարողանանք մարդկանց համար այդ գործունեության պատշաճ պայմաններն ապահովեն, շատ արագ Հայաստանի Հանրապետությունը կզարգանա։ Եվ այդ զարգացման նպատակը, բայց պետք է լինի մարդու երջանկությունը, բարկեցությունը և երջանկությունը, և անվտանգությունը։ Բայց անվտանգություն ասելով, անվտանգության մեր ընկալումներ պետք է մենք որոշակիորեն փոխեն։ Անվտանգություն, անվտանգության երաշխիքների մասին ենք, չէ՞, մենք շատ հաճախ խոսում։ Իսկ ասում ենք, իսկ ով կերաշխավորի մեր անվտանգությունը։ Ես մտածում եմ, որ մենք ոչ թե պետք է մտածենք, թե ով կերաշխավորի մեր անվտանգությունը, այլ պետք է մտածենք, ինչը կերաշխավորի մեր անվտանգությունը, որովհետև եթե խոսքը ովի մասին է, ովը միշտ էլ կարող է փոխի, որովհետև ովի կամքը մեր կառավարելիության տիրույթում չէ։ Իսկ ինչը խաղությունը կարող է ապահովել մեր անվտանգությունը, և մենք պետք է ունենանք, կառուցենք այնպիսի խաղաղություն, որը լինի մեր կառավարելիության տիրույթում։ Սա իրական շատ բարդ խնդիր է, և ոչ մի երաշխիք չկա, որ մենք այդ խնդիրը պատշաճ ձևով կկարողանանք լուծել, բայց կա իրական հնարավորություն, ես օրինակ անհնար չեմ համարում դա, և ինձ պետքա ձեզանից յուրաքանչյուրի աջակցությունը այդ խնդիրը լուծելու համար։ Եվ ես ուզում եմ, որ մենք իրար հետ մտածենք դրա մասին, այո, մենք մեր կադաստրի վկայականը ձևակերպելու ճանապարհին շատ կարևոր քայլեր ենք արել, ինչ որ վերահաստատված չէր, վերահաստատելով քայլ-քայլ գնում ենք, որովհետև ես Հայաստանում էլ կան ամրոցների միջալոց, ամրոցներ, պալատներ, որոնք շատ երկար պատմության մասին են վկայում, բայց նրանցից շատերը գոյություն ունեն որպես հնեաբանական նմուշ, ավերված, կիսավերված։ Ես ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության ամրոցները, հիշարժան վայրերը, պատմամշակութային օբյեկտները և օջախները լինեն կանգուն, և լինեն կանգուն որպես Հայաստանի Հանրապետության անկախ ինքնիշխան զարգացած պետության առանձնատներ, պատմամշակութային օջախներ, հուշարձաններ, ճանապարհներ, տնտեսություն, այգիներ և այդպես շարունակ։ Դա է մեր քաղաքականությունը, և ես հասկանում եմ, որ այդ քաղաքականությունը բազմաթիվ հարցեր է առաջացնում, և ես այստեղ եմ նաև այդ հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալ։ Իհարկե։ Բարև ձեզ, պարոն Վարչապետ, բարի գալուստ, ողջույն։
բարի գալուստ Մոլդովա։ Բին այս վինիտ են Մոլդովա, ուզում եմ ձեզ ասել։ Նախ եւ առաջ ուզում եմ ասել ձեր ծնունդը շնորհավոր եւ բոլորը ձեզ հաստատել ողջունում եմ շնորհավորել։ Շատ ուրախ եմ, որ եկել եք Մոլդովա, որ այս հանդիպումը հիմա անցկացնում եք։ Շատ հարցեր ունեմ, ճիշտ ասած, եւ չգիտեմ ժամանակ ունենանք այդքան հարցերի համար, բայց ամենաառաջի հարցը, քանի որ սկսեցիք պատմել քարտեզների մասին, իսկ ինչու հենց 1975 թվի քարտեզների մասին է խոսքը։ Տեսեք, խնդիրը ոչ թե թվականն է, խնդիրն այն է, որ պետք է որևէ քարտեզ վերցնել որպես հիմք։ Մեծ հաշվով, գիտեք, 69-75 եւ մյուս թվականների քարտեզների մեջ Հայաստանի տարածքի տարածության մասով մեծ տարբերություններ չկան։ Մենք օրինակ նայել ենք, որ հետաքրքիր մի այսպիսի դինամիկա ենք նկատել, որ Հայաստանի Հանրապետությունը ներողություն Խորհրդային Միությունում նախ հանրագիտարանը, խորհրդային միության հանրագիտարանը մի քանի անգամ հրատարակվել է, բայց Հայաստանի Հանրապետության տարածք որպես ֆիքսված է 29,800 քառակուսի կիլոմետր։ Տարբեր քարտեզների մեջ կան նյուանսների տարբերություն, տեղանքների տարբերություն, բայց ընդհանուր տարածքի չափ, տարածքի մասով տարբերություններ չկա։ Խնդիրը ոչ թե ինչ-որ թվի մեջ կա խորհրդավորություն, խնդիրը հետևյալն է, որ դելիմիտացիայի համար ինչ-որ մի բան պետքա վերցնել որպես հիմք։ Եվ 1975-ը ինչով է, խոսքը 1975 թվականի խորհրդային միության զինված ուժերի գլխավոր շտաբի հաստատած քարտեզների մասին է, որտեղ ենթադրում ենք, եւ դա որ դա Ալմատի հռչակագրից առաջ այդ ֆորմատով հաստատված վերջին քարտեզներն են։ Այսինքն, ըստ էության տրամաբանդորեն ստացվում է, որ երբ որ 1991 թվականին Ալմատի հռչակագիրը ասել է գոյություն ունեցող սահմաններ, այդ գոյություն ունեցող սահմանները, որոնք ֆիքսվել են, ամենաճշգրիտ ձևով ֆիքսվում են զինված ուժերի գլխավոր շտաբի քարտեզների մակարդակով, վերջին քարտեզը, որ այդ ֆորմատով հաստատվել է, ըստ ամենայնի եղել է 1975 թվականի քարտեզը։ Սա է ամբողջ տրամաբանությունը։ Բայց ելի եմ ասում, խոսքը վերաբերվում է որպես հիմք ընդունելու մասին։ Սա չի նշանակում, օրինակ, որ ճշգրիտ, ամեն ինչ ճշգրիտ թողնել նույնը, որովհետև օրինակ կա ճանապարհների հարց։ Օրինակ շատ հնարավոր է, որ ճանապարհները այնպես են ուրեմն կառուցված, որ այդ ադմինիստրատիվ սահմանները մի քանի անգամ օրինակ հատում են անկլավների թեման կա, որը իհարկե կա հարցի քաղաքական կողմը եւ հարցի իրավական կողմը։ Օրինակ, տեսեք, որ ասում ենք 29,800 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում է արդյոք Արծվաշենը։ Այո, մտնում է։ 29,800 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում են նաև, օրինակ, Տավուշի մարզի Բերքաբեր գյուղի այն տարածքները, որոնք 90-ականների սկզբից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Պարավաքար գյուղը այդպիսի հողեր ունի, այդպիսի հողեր ունի Այգեհովիտ գյուղը, այդպիսի հողեր ունի Վազաշեն գյուղը, մտնում են դրա 75 թվի քարտեզով, մտնում են նաև այն տարածքները, Սոտ խոզնավար հատվածի այն տարածքները, որոնք օկուպացվել են վերջին շրջանի հարձակումների պարագայում։ Ադրբեջանն էլ ասում է, դուք էլ 90-ականների սկզբից ունեք տարածքներ, որոնք այդ 75 թվի քարտեզով կամ խորհրդային միության քարտեզով մերն են, բայց դուք եք ձեր վերահսկողության տակա։ Մենք ասում ենք հետևյալը, ասում ենք շատ լավ, եկեք վերցնենք 75 թվի քարտեզը, 75 թվի գիծը, խորհրդային միության գիծը։ Այս բանը ես ասում եմ, պիտի ուշադիր մանրամասն ասեմ, որովհետև շատ դեպքերում ճիշտ չի ընկալվում։
Հիմա կա սահմանի գիծ 75 թվի քարտեզի վրա։ Այդ սահմանի գիծը դեֆակտո այս պահին որոշ տեղերում մեր զորքն է առաջ, որոշ դեպքերում Ադրբեջանի զորքն է առաջ, եւ եթե մենք այս գիծը վերցնում ենք որպես հիմք, այս գծի նկատմամբ, այս գծից կապ չունի ով առաջ ով այդ, այս գծից երկուսն էլ համահավասար հերավորություն են վերցնում։ Բայց շատ կարևոր է, որ գիծը մենք ճանաչենք, որովհետև եթե գիծը չլինի, պարզ չի լինի ով որտեղից ինչքան եւ միջեւ ուր պետք է հետ գնա։ Սա չի նշանակում, որ Ադրբեջան եթե առաջա հետ պետք չգնա։ Եվ ոմանք սա փորձում են ներկայացնել, թե մեր ասած նշանակում է, թե մենակ հայկական զորքերը պետք է հետ գնան այնտեղ, որտեղ գծից, ոչ, երկուսը գծից ընդվորում, ոչ թե այսօրվա դեֆակտո դիրքերից համահավասար հեռավորության, այլ բանը, նիշը, արենցիրը, որից պետք է հետ գնան, սահմանի գիծն է։ Եթե մենք մի տեղ այդ սահմանի գծից արդեն հետ ենք, կամ սահմանի գծի վրա ենք, հետ գնալու անհրաժեշտություն չունենք, նույնն էլ Ադրբեջանը։ Եթե մենք այդ սահմանի գիծը չենք խախտել այսօր դեֆակտո, այդ տեղում հետ գնալու խնդիր չունենք, կամ կարող է որոշենք, որ գծից համահավասար հեռավորություն ենք ունենում, օրինակ 500 մետր։ Հա, եթե այս գծից հետ ենք 200 մետր, 500 մետր, եւս 300 մետր կարող ենք հետ գնալ, բայց նույնը վերաբերվում է նաեւ իրան։ Այսինքն ոչ մի բան միակողմանի չպետք է լինի։ Եվ սա շատ կարևոր է, եւ մենք նույնիսկ առաջարկում ենք, որ սահմանի երկայնքով դեմիլիտարիզացված գոտի ստեղծվի, որ այդտեղ ոչ մի զինված ուժեր չլինեն, ոչ մի զինված ուժ, ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի, ոչ որևէ այլ երկրի։ Եվ մենք այս հիմքի վրա պատրաստ ենք գալ համաձայնության։ Չեմ կարող ասել, որ մենք հիմա ունենք վերջնական ինչ-որ մի բան, բայց մենք մեր պատրաստակամությունը հայտնում ենք, եւ ինչ ենք հայտնում, առաջինը ես ուղիղ ասեմ, որովհետեւ ես այսքան ուղիղ լավ է մեր լսարանում խոսալու համար, այսքան ուղիղ լավ չի երրորդ ականջի համար, բայց ինձ համար ավելի կարևոր է, որ մեր ներսի խոսակցությունը շատ ուղիղ լինի։ Ուրեմն, ինչի ենք սա անում, ինչ ենք այսպես ասում։ Մենք ուզում ենք, որ հետագա ռազմական էսկալացիայի բոլոր պատրվակները, որ կարան օգտագործվեն, հանենք, չեզոքացնենք, որ ասում են գյուղեր, ասում ենք շատ լավ, գյուղեր, մենք էլ ունենք գյուղեր, մենք պատրաստ ենք վերադարձնել, դուք պատրաստ եք, եթե այո եկեք հենց հիմա փոխեք։ Սա ես ուզում եմ, որ դուք, որովհետև անեն չէ, էլի որ բանը, մենք ամբողջ օրը երազում ենք, թե ինչ տանք։ Մենք նախ պատրաստ ենք տալ եւ ստանալ, եւ երկրորդ ինչի համար ենք ես կա, մենք ուզում ենք պատրվակը չեզոքացնել, որոնք օգտագործվում են որպես պատրվակ ագրեսիվ քաղաքականություն վարելու համար։ Սա է մեր, այսինքն խաղաղության օրակարգ ասելով սա, բայց մյուս կողմից մենք Հայաստանի շահերը որևէ կերպ չենք նսեմացնում սրանով, ընդհակառակը։ Օրինակ նույն բանը, ես լավ գիտեմ, նույն պարավակար գյուղի վարելա հողերի 70%-ը ադրբեջանցիների զգողության տակ է։ Այդ գյուղի ժողովուրդը փաստացի մշակելու, իրանց բարեկեցությունը, գյուղատնտեսությունը զարգացնելու հնարավորություն չունեն։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք այս ճանապարհով գնալ, որպեսզի որևէ, այսպես ասած, լեգիտիմացնող առիթ չտանք Ադրբեջանին ագրեսիվ քաղաքականություն վարելու համար։ Բայց մյուս կողմից, սա անելիս մենք պետք է լինենք անկեղծ, չստացվի, որ բան ենք անում։ Ամեն անգամ ուզում ենք, չգիտեմ, այսպես ասած, միջազգային հանրությանը կամ դիմացինին մոլորության մեջ գցենք։ Ոչ, անկեղծ ենք ասում, եւ դրա համար ես հիմա ինձ լավ լուրն ենա ինձ համար,
որ ես եւ բանակցությունների սեղանի շուրջ եւ Երևանում փակ սենյակում եւ հրապարակային նույն բանն եմ խոսում։ Դա շատ կարեւոր առավելություն է, որովհետեւ ցավոք պիտի ասեմ, որ շատ մեծ ճեղք միշտ եղել է այն բանի միջև, ինչ որ բանակցությունների սեղանի շուրջ խոսվում է։ Եվ ինչ որ ասվել է հրապարակային, ընդ որում ես չեմ ասի, որ ինչ որ ասվել է սուտ է ասվել, ոչ, պարզապես ճշմարտության մի մասն է ասվել, իսկ ճշմարտության մի մասը չի տալիս պատկերացում ամբողջի մասը։ Եվ առաջիկայում էլ ես որոշում եմ կայացրել, որ դուք գիտեք, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողով կա, և ես խոսելով, խորհրդակցելով քննիչ հանձնաժողովի նախագահի հետ և մեր գործընկերների հետ խորհրդանական, եկել եմ եզրակացության, որ պետք է իմ ելույթը պետք է դրմբաց լինի, որովհետև շատ կարևոր բաներ կա, որ պետք է իմանաք դուք։ Եվ այն չեր, նույն բանակցային գործընթացի մասին էլ եմ խոսալու ես, 90-ականներից բանակցային գործընթացի և պրոցեսների մասին էլ եմ խոսալու, որովհետև առանց այդ ամբողջական նկարը իմանալու, այսօրվա մասին պատկերացում կազմելը շատ դժվար կլինի, բայց ես շատ շեղվեցի, ձեր հարցը կոնկրետ էր, ինչու 75, ես դրան ոնց որ թե պատասխանեցի։ Խնդրում եմ մի երկմտեք, ցանկացած հարց, ինչ որ ձեր մտքում եւ սրտում կա, խնդրում եմ բարձրաձայնել, որովհետեւ բարի երեկո, հազարբար պարոն Փաշինյան, ես մի հարց ունեմ ձեզ ուղղելու, նախ մինչ հարց ուղղելս ես նորից շնորհավորում եմ ձեր ծննդյան օրը, ցանկանում եմ ձեզ երկար տարիների կյանք, հաջողություն, առողջություն, եւ վերադառնամ իմ հարցին, 1975 թվականի քարտեզը, որ գոյություն ունի, ասենք Տիգրանաշեն գյուղը, Քյարքին, ոնց որ ասում են այն ժամը, մտնում է 29,846 կիլոմետրի մեջը, թե ինչ որ հիմա ներկոմոդնու պրոբլեմ գոյություն կունենա, ասենք եթե Տիգրանաշենը վերադարձնենք մենք Ադրբեջանին, փաստորեն ճանապարհը Երասխավանից մինչև Ղափան, փաստորեն այս փոքր տերիտորիայով, ասում եմ Ադրբեջանի տերիտորիայով, 75 թվականի քարտեզով Տիգրանաշենը որպես տերիտորիա Հայաստանին է, թե Ադրբեջանին։ Տեսեք, շնորհակալություն, մենք ասում ենք, հիմա Տիգրանաշենը կոնկրետ ես չեմ տենց շատ կոնկրետ չասեմ, բայց ենթադրենք, մենք ելնում ենք այն կանխավարկածից քաղաքական մակարդակով, որ այդտեղ եղել է քյարքի։ Ենթադրենք, մենք ասում ենք, որ պետք է գնանք իրավական հիմքերը նայենք, քաղաքական առումով, եթե կպարզի, որ այդ քարտեզով Ադրբեջանինն է, մենք ոչ մի խնդիր չունենք, եւ դեռ փաստ չի, որ Ադրբեջանը կուզի, որ Արտվաշենը վերադարձնի եւ Քյարքին օրինակ կամ վերցնի, բայց եթե նույնիսկ այդպես է, ես ուզում եմ, որ մենք այդ հարցի արժեքը չկերագնահատենք, որովհետեւ տենց ակլավ չկա, որը մեզ համար լուծի այնպիսի, առաջացնի ճանապարհային այնպիսի պրոբլեմ, որը անլուծելի է։ Չկա տենց հարց, որովհետև եթե ճանապարհը սենց չի կարող անցնի, սենց կարող անցնի, ոչ մի խնդիր չկա։ Իրականում մենք մեր ճանապարհային ցանցը այսօր էլ հանրապետությունում այնքան ենք զարգացնում, որ այդպիսի անլուծելի ոչ մի խնդիր չկա։ Ես ուզում եմ, որ տեսեք, այդ անգլավների հարցով օրինակ շատ թեմաներ կան, որոնց օգտագործում են Հայաստանի հանրության վրա հոգեբանական ազդեցություն գործելու համար, որ այ կա մի անգլավ, որը այսինչ քարտեզով պատկանում Ադրբեջան, շատ լավ, ես ես վերջերս գնացել էի բան Իմիչայլոց, ասցի էլի ոսկեպար գյուղ էի գնացել ոչ պաշտոնապես, և շատ ուրախ եմ, որ ենտեղ մարդիկ հարցրին
ինչ արնելու, ոնց արնելու, ես ասի ժողովուրդ, հլա որևէ կոնկրետ որոշում չկա, բայց եկեք այդ հարցի լուրջ շուրջ լարվածությունը թուլացնենք, թույլ չտանք, որ դրանով անդադ մեր վրա հոգեբանական ազդեցություն գործեն։ Կգնանք նայենք, պարզվեց Ադրբեջանի, նա դե յուրե այդ քարտեզով, ես հիմա քարտեզ ձեռս տակ չի, որ քաղաքական առումով ոչ մի խնդիր չկա, մենք ասում ենք, որ քաղաքական մակարդակում անկլավները ընդունում ենք, իրանք էլ ընդունում են Արծվաշեն, Արծվաշենն էլ անկլավ։ Լավ, ճանապարհը սենց չգնա, սենց կգնա։ Եվ էլ չեմ ասում, որ ենթադրենք Ադրբեջանը ուզում այդ Իրան, մենք է վերցնում ենք Արծվաշենը։ Այդտեղ այնքան հարց կա, մուտքի, սերվիտուտի, ոնց պիտի անցնեն քաղաքացիները, ոնց, որովհետև այնուամենայնիվ դրա անկլավի և բուն երկրի արանքում սահման կա։ Այդ սահմանը ոնց պետք է հատվի։ Դրանք բազմաթիվ հարցեր են, որոնք պետք է համաձայնեցվեն։ Բայց ես նկատի ունեմ դրա շուրջ ցույց տալ, որ դա դառնա գործի, որ մեր վրա հոգեբանական ազդեցություն գործի։ Պետք չի ցույց տալ, որովհետև ասում եմ, ժամանակին հյուսիս հարավ, օրինակ 2016 թվին, երբ որ պատգամավոր էի, 15 թվին, երբ որ հյուսիս հարավի նախագծերը կար, գիտեք, հյուսիս հարավը գնում է մինչև Իրանի սահման, երկու նախագիծ կար, մեկը մտնում էր վեդիով և դուրս էր գալիս ուրցաձորով ձեր նշած Տիգրանաշենից կամ Քյարքից վերև, մեկը կար, որ գնում էր տենց ուղիղ, ոչ մի խնդիր չկա։ Հիմա այստեղ հարց է առաջանում, եթե ճանապարհի երթուղին փոխվի, օրինակ Երաս գյուղի տնտեսական վիճակը, բա ոնց կփոխվի։ Բայց կներեք, եկեք հասկանք, եթե խոսքը խաղաղության մասին է, թե պատերազմի մասին է, եթե խոսքը խաղաղության մասին է, դա ընդհանրապես այն լրջության հարցը չի, որ մենք խոսանք, եթե խոսքը պատերազմի մասին է, դա ուրիշ թեմա է։ Իսկ եթե խոսքը խաղաղության մասին է, երասխնել ենթադրվում է, ենթադրվում, եթե հասնենք կամ երբ հասնենք խաղաղության, ենթադրվում է, որ երասնես սադարակի հետ արևտուր անելու։ Այսինքն այնպես չի, որ երասխը դառնալու է փակուղի։ Բա մեր ձգտումն է, եթե խաղաղություն չլինի, կներեք, անկլավ, ոչ անկլավ, իմաստ չունի ընդհանրապես այդ քննարկում։ Եվ ես ձեզ ասեմ, ինչի չեմ, օրինակ ասում են, իմ գործընկերներն ասում են, որ երբ որ ես Բրյուսելից հետո անկլավների մասին բան եմ անում, հայտարարություններ եմ անում, ասում են, որ մարդիկ նեն չեն հասկանում, տարբեր կերպ են հասկանում, եւ ես կներեք դիտավորյալ էլ տենց մի քիչ շատ որոշակի չեմ ասում։ Ինչի՞, որովհետև եթե ես հիմա ասեմ մի տարբերակ, ասեմ, այ մենք էս տարբերակն ենք ասում, այն մյուս կողմից ասելու են ուղիղ դրա հակառակը, որը ասեմ հակառակն են ասելու, ես ասում եմ մենք երկուսին է պատրաստ ենք, եկեք քննարկենք, նայենք, այդտեղ ու այդպես ասում եմ, այդ պատրվակները չեզոքացնելու համար, որ չդառնա մի հատ մեծ պատմություն, որ այ հիմա հերթական ագրեսիվության կամ ագրեսիայի բան լեգիտիմացման, չակերտավոր լեգիտիմացման պատճառ։ Շատ լավ, առաջիկա եմ կունենամ, ես ավելին ասեմ, Մյունխենում էլ, այսօր էլ ես ամեն անգամ առաջարկում եմ, ասում եմ, ես գիծը ճանաչում ենք, եկեք գիծը որոշենք, խնդիր չկա, փոխադարձաբար, ինչ որ դուք եք ձեր վերահսկողության տակ, դուք վերադարձնեք, ինչ որ մենք մեր վերահսկողության տակ, մենք վերադարձրենք, եւ այդտեղ հնչում է պոտենցիալ սարսափազումի հարց, անկլավները բա, անկլավներն էլ, խնդիր կա։ Այսինքն իմ նպատակը եւ քաղաքականությունը հետեւյալն է, այդ պատրվակները չեզոքացնել, որովհետեւ նաեւ այդ պատրվակների բանը արժեք, ոչ թե պատրվակների, հարցեր կան, որոնց շուրջ հենց արհեստական եւ ներքին եւ արտաքին լարվածություն է ստեղծվում, լարում, որպեսզի վերջում պայթյուն տեղի ունենա։ Մեր խնդիրն այնպես անել, որ պայթյուն տեղի չունենա։ Ինչը հեշտ չի։ Շնորհակալ եմ։ Էստեղ կա հարց։ Ռուբա Շեփեթ,
Շնորհավոր եւս մեկ անգամ ձեր ծնունդը։ Ես չեմ ուզում անդրադառնալ գեոպոլիտիկ եւ Ադրբեջան-Հայաստան հարաբերություններին, որտեղ միշտ լսում եմ ձեր ասելույսը եւ խորհրդարանում եւ կառավարության նիստերում։ Ես ուզում եմ ուրիշ բան հարցնել ձեզ։ Մի ամիս առաջ դուք ասացիք, որ բարձրացնեք հարցը, չէ՞ որ Եվրոմիությունը մեզ տրամադրեց 2 միլիարդ 600 միլիոն եվրո գումար։ Հանրադարձել եք այդ հարցին, թե մեզ կցեցին ուղղակի։ Չէ, գիտեք, տեսեք, 2 միլիարդ 600 միլիոնը մինչև 2026 թվի մասին էր։ Հիմա արդեն կան ծրագրեր, որոնք աշխատում են, արդեն մի քանի 100 միլիոն, մասնավորապես օրինակ այս վերջերս ընդհանրաց տրվեց 80 միլիոն եվրոյի աջակցության ծրագիր Սյունիքի մարզին։ Եվս եթե չեմ սխալվում 70 միլիոն եվրո կանանց տնտեսական ակտիվությունը խթանելու մասին։ Այդ գումարները տարբեր ձևերով են գալիս, եւ այդ ծրագիրը սկսել է աշխատել, եւ ոչ, դրա մասին խոսք չի կարող լինել, եւ մենք ակտիվ աշխատում ենք եւ կլինի։ Եվ այն փաստը, որ Հայաստանը նաեւ հիմա ճանաչվում է եվրոպացիների կողմից որպես ժողովրդավարական երկիր, դա էլ իր հերթին օգնում է, որպեսզի այդ աջակցությունը ավելի արագ կերպով գատեղ հասնի։ Ոչ, չեն կարող այդպես ասել։ Այո, դա հոդվածներից մեկն է, հիմա մենք քննարկում ենք։ Հա, բայց ուզում եմ հիշեցնեմ, դա մինչև 2026 թվականն են այդ գումարը։ Այսինքն այդ գումարը ընենց էլ չէ, որ այդ գումարը պետք է ճամպրուկով բերեն, ասեն, այս 2 միլիարդ 600 միլիոնը։ Դա կոնկրետ հիմա օրինակ 80 միլիոն Շիրակի ներողություն, Սյունիքի մարզի համարը նախատեսված, այնտեղ կա էներգա արդյունավետ բիզնեսի էներգա արդյունավետությունը խթանելու, ընդ որում այդ գումարը ոնց է գալիս, գալիսա որպես փողի ռեսուրս բանկերին, բանկերը էժան տոկոսներով կամ 0%-ով բիզնեսին վարկավորում են, այսինքն սենց մեխանիզմներ կա, եւ ամենատարբեր ձևերով այդ ծրագրերը սկսել են աշխատել։ Իմ վերջին հայտարարություններից հետո էլ ինքը ընթացքի մեջ է աշխատում։ Այս վերջերս մենք կառավարությունում խորհրդակցություն արեցինք, թե ոնց է ընթանում պրոցեսը, եւ ես տեսա, որ արդեն ահագին շարժ կա։ Да, Конрек, я Мусен, второй вопрос, потому что, к сожалению, не все у нас вообще не знают армянский язык хорошо, в том числе я. В первую очередь, спасибо, что вы пришли к нам, спасибо за то, что вы нашли время, с праздником, с днем рождения. Знаю, тяжелый день рождения, сегодня очень тяжелый день, переговоры. Мы от нашей общины выражаем благодарность, что вы нашли время встретиться с нами. Первый вопрос, опять-таки, я понимаю, я практически большинство из того, что вы сказали по поводу результатов переговоров, понял, но если можно, коротко, на русском языке, самые главные тезисы, о чем, как завершились переговоры, как вы видите в будущем, как вы видите, как они должны завершиться вообще в целом, это первый вопрос. И второй вопрос, в этом году мы знаем, что экономика Армении на подъеме, в том числе и благодаря большому притоку высококвалифицированной рабочей силы. Везде, где бы меня не спрашивали, я вот буквально недавно был в поездке в Америке и встречался и с армянами и в Нью-Йорке, и в Чикаго. Все, кто спрашивают, что происходит в Армении, я бываю в Армении, очень многие люди до сих пор, несмотря на то, что, несмотря на проблемы, несмотря на войну, поддерживают и правительство, и вас лично, и связывают с вами большие надежды, в том числе и с борьбой с коррупцией, и с подъемом экономики. Какие меры, как вы считаете, какие меры вы предпринимаете к тому, чтобы экономический рост, который был в этом году, продолжался и в следующем году, потому что каждый из нас хочет, чтобы Армения, в первую очередь, помимо того, чтобы безопасность, помимо того, чтобы не было войны, и решился вопрос с границей и с Карабахом, и с разграничением, чтобы Армения была процветающим, богатым государством. Спасибо. Спасибо большое. Да, вы правы, у нас в Армении сейчас довольно-таки хорошая экономическая динамика. И это очень интересный нюанс в нашей жизни.
Почему? Потому что как каждый раз, когда что-то происходит на границе, мы всегда пытаемся вот передать этот месседж нашему обществу, что важно понять, что иногда эти эскалации, они делаются, чтобы поломать экономическую динамику и нормальную жизнь Республики Армении. Поэтому мы говорим всем нашим согражданам, что очень важно, конечно, безопасность границ очень важна, но мы должны понять, что очень много и в том смысле, и в смысле безопасности очень много зависит от бюджетных доходов Республики Армении. А бюджетные доходы, они создаются по итогам работы бизнеса. И вот что я... И поэтому я каждый раз благодарю тех наших бизнесменов, тех наших граждан, которые работают и создают доходы для Республики Армении. Этими доходами мы должны проводить реформы в армии, вообще в обществе, в силовых структурах. Очень важно, что мы сейчас начинаем процесс аттестации в вооруженных силах. И по итогам этой аттестации зарплаты военнослужащих удваиваются. Понимаете, поднимаются два раза. Но почему мы автоматически не поднимаем эти зарплаты? Потому что мы говорим, что вот те граждане, которые платят эти большие зарплаты, они должны быть уверены, что вот военнослужащие, которым общество платит, они соответствуют какому-то минимальному стандарту профессиональности в смысле военной службы. И еще есть очень важная и интересная статистика. Вот по итогам первых четырех месяцев доходы мы собрали доходы, налоговые доходы бюджета, и эта цифра больше за 4 месяца больше, чем годовой бюджет Республики Армении, 2000 года, 2001 года, 2002 года, 2003 года, 2004 года, 2005 года, 2007 года, 2008 года, 2009 года и 2010 года. То есть за 4 месяца мы собрали больше доходов, чем был годовой бюджет этих годов, отдельно взятых годов. Но не все. И за четырехмесячный бюджет Республики Армения за 2023 за текущий год примерно столько же, сколько годовой бюджет 2011 года. Я могу привести другой очень важный пример. И, наверное, вы слышали, что в 2021 году правительство Армении приобрело часть, стало собственником Зангезурского молибденового комбината, и мы сейчас правительство имеет 21%. И мы, правительство, участвует в менеджменте Зангезурского комбината. И за 2022 год Зангезурский комбинат платил налоги в бюджет Республики Армения примерно 100
145 миллиардов драмов. И это больше, чем налоги, которые заплатил комбинат за 2012, 2013, 2014, 2015, 2016, 2017 год вместе взяты. Вот на данный, в данном случае вместе взяты. То есть за один год комбинат заплатил больше налогов в бюджет Республики Армения, чем за 5 лет вместе взятых. Понимаете? И это очень важный нюанс понять текущую ситуацию в Республике Армения. Поэтому мы сейчас проводим реформы. Мы удваиваем зарплаты учителям. И это тоже через, через аттестации. Многие говорят, а почему через аттестацию? Давайте просто поднимайте зарплаты учителей. Мы не против, мы просто хотим быть уверенным, что те учителя, которые заходят в класс, они соответствуют некому стандарту. И это очень важно, потому что сейчас оказывается, что вот, к сожалению, есть учителя, которые не смогли пройти эту аттестацию. А мы не против, мы не хотим никого вредить. Но проблема в том, и вопрос в том, что эти учителя, они архитекторы будущего наших детей. И мы не... Вот в этом вопросе, я думаю, что компромисс неприемлем. Да, мы сейчас... Сейчас в Армении есть уже учителя, которые получают больше, чем $1000 в месяц зарплату. А до аттестации у них зарплата была примерно $250, $300. Сейчас понимаете, больше, чем $1100 учитель Республики Армения получает зарплату. И я думаю, что это самое главное вложение, инвестиция в будущее наших детей, в будущее нашей страны. И это наша политика, я рад, что я готов об этом передать и докладывать, что вот у нас есть не только проблемы, но есть еще и результаты. Уважаемый господин президент, еще раз с днем рождения вас. Спасибо. Такой вопрос. Следующая встреча в Брюсселе. Потом вроде бы в Гранаде, да, испанской, нет? В Испании. Это... Да, да, да. Пятисторонняя должна вопрос состояться. Простой. Скорее, со стороны у нас есть другая немножко проблема, наоборот, связанная с Приднестровьем, и нам интересна технология все-таки, когда большие державы обсуждают наши вопросы. Есть целый узел вопросов, связанных с Карабахом и с Арменией в частности. Скажите, пожалуйста, вот в этом маршруте, который предстоит, какие вопросы, на ваш взгляд, наиболее оптимистичные? Вопросы, связанные с обменом пленных, вопросы, связанные с логистикой, вопросы, связанные с делимитацией. Что, на ваш взгляд, вселяет наибольший оптимизм? Ведь переговорный процесс – это не горизонт, к которому все время приближаешься, он все время отдаляется. Где эта черта, где можно будет зацепиться за что-то уже конкретное и оптимистичное для всех нас? Вы знаете, я не думаю, что можно что-то отделить из этих тем, потому что думаю, что если что-то решится, пойдет цепная реакция уже. Но это пакетом не решится. Точнее будет сказать, что это как бы, если что-то где-то решится, пойдет цепная реакция. Может, это позитивная цепная реакция, потому что я имею в виду цепная реакция решений. Где-то и не имеет значения, может и не быть не самое важное, где, вот в какой цепи будет развязка. Если где-то будет развязка, то
в остальных этих кольцах тоже будут развязаться. Я в этом уверен. Сейчас мы пробуем, почему я сказал, что мы многие вопросы обсуждаем и пытаемся понять, где больше шансов достичь какого-то прорыва. Иногда кажется, что мы очень близки. Например, по поводу вопроса региональных коммуникаций. Иногда кажется, что мы очень близки. Даже было дело, когда 14 декабря 2021 года мы уже объявили, что пришли все к согласию по поводу открытия железной дороги от Ераска до Городиза. Но в итоге, когда мы уже после, и мы действительно пришли к согласию, но когда нужно было все это оформлять, сформулировать и подписать, оказалось, что там есть нюансы, которые то ли неправильно поняли, то ли кто-то потом передумал по этому поводу. Вот поэтому процесс не очень, очень сложный процесс. Поэтому я когда пришел и с вами делился впечатлениями, я сказал, что это все предварительно. Потому что вот, может, отсюда выйду и узнаю, что было какое-то заявление, что все, что там было обговорено, обнуляется, понимаете? И вот ситуация скользкая, всегда скользкая. И поэтому сказать, что нет оптимизма, не будет правильно. Но сказать, что нет пессимизма, это тоже будет неправильно. Сейчас мы пытаемся маленькими шагами пойти вперед. В действительности мы двигаемся вперед, но как бы это продвижение иногда не видно со стороны. Даже нам не очень видно. Есть чувство продвижения, но это чувство иногда очень двоякое, и иногда очень скользкое, и иногда неубедительное. Верочка, нам как? Последний вопрос, если можно. Вообще, вам пошли, а как не лез? У вас есть календарь, ведь? Ապրում ենք 33 տարի Մոլդովայում, քանի որ շատ հաճելի է ձեզի ստեղ տեսնում, ուզում եմ հարց տամ, որը որ վերաբերում է մեր համայնքին Մոլդովայի. Ասացիք, որ Մանուկ բե կարոսել է սենց գեղեցիկ տուն, ինչու ոչ Երևանում. Իսկ ցավոք սրտում ենք Երևանում շատ են կարոսում, մարզերի հայտնվել ենք այս երկրում. Ոչ մեր ցանկությունով կներեք, ոչ մեր ցանկությունով, բայց քանի որ մենք հայտնվել ենք այս երկրում, աշխատում ենք, ստեղծում ենք մեծ բիզնեսներ ու այն կյանքով ենք ապրում, որ տեղացի ազգը ճանաչում է մեր հայրենիքը, մեր դեմքով, արդար, պարզ, հպարտ. 30 տարվա մեջ Մոլդովայում չի բացվել դեսպանատուն, 17 թվին դուք բացեցիք դեսպանատուն ձեր կառավարության ժամանակ չէ, բացվավ դեսպանատուն Մոլդովայում, որը որ փակվեց 2020 թվականին ամենավատ ժամանակին, որտեղ որ մենք ունեինք ոչ թե մենակ Մոլդովայի հայերը, այլ բոլոր երկրներում Ադրբեջանի հետ պրոբլեմներ. Բայց 2020 թվականում փակվեց Մոլդովայում դեսպանատունը, որը որ մեր համար, հայ համայնքի համար Մոլդովայում, դա շատ ցավալի էր. Մենք կորցրեցինք 2 տարի, որովհետև դեսպան չենք ունեցել. Այսօր շատ մեր համար ուրախ է իմանալով, որ ունենք դեսպան. Մի հարց եմ ուզում տամ, որովհետև 2 տարվա մեջ, քանի որ մենք դիվանագիտական գործողություններ չեն կարել,
Մենք հայ բիզնեսմեններս ստեղի շատ ենք ուզում գործակցենք Հայաստանի հետ, ու զարգացնենք Հայաստանի եւ Մոլդովայի մեջ բիզնես զարգացումը, որը որ դա մեր երկրի համար է շատ լավ կլինի։ Ուզում հասկանամ հարցը ինչ ունա, ինչ ծրագիր ունեք Մոլդովայի ու Հայաստանի զարգացման կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Դե տեսեք, ընդհանրապես մի ամիս, երկու ամիս առաջ և դեսպան չունենք, և դեսպանատուն չունենք, հիմա դեսպան ունենք, և դեսպան ունենք, և կարծում եմ ցանկացած տուն, որտեղ հայը ապրում, ինքը տեղով Հայաստանի դեսպանատունը է լինի, և շնորհակալ եմ ձեզ դրա համար, որ այդպիսի մոտեցում ունեք։ Իհարկե Մոլդովայի հետ մենք հարաբերությունների կարծում եմ շատ մեծ պոտենցիալ ունենք, որը պետք է զարգացնենք, բայց այնուամենայնիվ ես ձեզ մի բան ասեմ, նույն մեր այսօրվա տնտեսական աճի մասին, որ խոսում ենք, չէ՞, տնտեսական ակտիվության, օրինակ մենք կառավարության ամենակարևոր դերը, որ ինքը մթնոլորտ ստեղծի, մեր դերը երբեմն կառավարության դերը շատ դեպքերում պետք է լինի մի բան, չխանգարելը։ Ասենք օրինակ այսօր ինչի Հայաստանում տենց մեծ տնտեսական ակտիվություն եւ մեծ տնտեսական աճ կա, որովհետեւ մենք առաջնորդվում ենք մի սկզբունքով, ասում ենք, եթե չենք կարող մարդկանց օգնենք, գոնե չխանգարենք, կամ առնվազն չխանգարենք, իրանք իրանց մեր ժողովուրդը, մեր երեկել երեկոյան հետ են քննարկում, մեր բիզնեսմեններն էլ, մեր բիզնեսը, գործարարները, տնտեսվարողները, մենք շատ մեծ իրոք տաղանդ ունենք, արդյունք ստեղծելու տաղանդ ունենք, երբ որ չենք խանգարում, կառավարությունները, հարկային, չգիտեմ, իրավապահները չեն խանգարում, մարդիկ շատ մեծ արդյունք են ստեղծում, եւ մեր խնդիրը քաղաքական լավ մթնոլորտ ստեղծելն է, լավ հարաբերություններ ունենալն է կառավարությունների միջև, եւ մնացածը դաշտը տալիս են գործարարներին, իր գաղափարները պետք է ձեզնից գան, որ մենք նայենք երկու հարցի, կարող ենք օգնել թե չէ, եթե չենք կարող օգնել, առնվազն չխանգարենք ձեզ, որպեսզի դուք ինքներդ այդ պրոցեսները տանեք առաջ, որտեղ հիմա պատկերացնեք կառավարությունը որոշի, որ լավ է Մոլդովայից էս ներկրել, իսկ Մոլդովա էս արտահանել, այդ կառավարությունը ինչ գիտի, ինչն է լավ արտահանել, ինչը վատ, դա գործարարների գործն է, մենք պետք է այնպես անենք մաքսայինում հնարավորինս արագ լինի, հարկայինի հետ պրոբլեմ չլինի, Մոլդովայի կառավարության հետ պայմանագիր կնքենք կրկնակի հարկումը բացառելու համար, բյուրոկրատական քաշքշուկները նվազեցնելու համար, իսկ մնացածը բիզնեսը ինքը պետք է անի, որովհետև հակառակ դեպքում մենք պլանային տնտեսություն կփորձենք կառուցել, որը էֆեկտիվ չի լինի, եւ այդ առումով կարծում եմ փոխայցերը լավ մթնոլորտը, շատ լավ հարաբերություններ կան Մոլդովայի նախագահի հետ եւ երեք ծանոթացա վարչապետի հետ, նորանշանակ պարզվեց ինքն էլ հայ համայնքի հետ, հայության հետ որոշակի կապ ունի, հարաբերություններ ունի, ընկերներ ունի ազգությամբ հայ, որոնց հետ շատ ակտիվ հարաբերություններ ունի, մնում է այդ հնարավորությունը օգտագործել։ Մենք մի բան խոստանում ենք, որ չենք խանգարի, եւ որտեղ կարողանանք, ինչով կարողանանք օգնենք, ու մենք հիմի նաեւ ինչ ենք անում, նաև որոշակի մեխանիզմներ ենք ստեղծում, որպեսզի արտահանելի ճյուղերի արտահանումով զբաղվող ընկերություններին կարողանանք աջակցել տեղ-տեղ ֆինանսական ռեսուրսով, տեղ-տեղ լոգիստիկ ռեսուրսով եւ այլն, եւ այդպես շարունակ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Բարեկամներ, մի քանի րոպե անց մենք կմիանանք նաեւ ֆուրշետին, այս պահին ավարտում ենք մեր զրույցը, կշարունակենք արդեն սեղանի շուրջ։ Շնորհակալ եմ, հույս ունեմ բոլորին տեսնել Հայաստանում հնարավորինս հաճախ եւ նաեւ տնտեսական գործունեություն նաեւ Հայաստանում կծավալեք։ Շնորհակալ եմ։